Fortuna-ի եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի հավելվածը, բարև ձեզ, խոսելու ենք սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների մասին, մասնավորապես Վանաձորում սպասվող ընտրությունների մասին։ Հիշեցնենք, որ Մենու Աբրուտյանը ընտրությունների նախընտրական քարոզարշավից առաջ հայտարարել է ընդդիմադիր դաշինք ձևավորելու մասին։ Այդ դաշինքը չի ձևավորվել և փաստորեն Մենու Աբրուտյանը չի մասնակցում ընտրությունների, նա մեր տաղավարում է պատճառների և հետևանքների երի մասին կխոսենք արդեն նրա հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք եւ փաստորեն չեք մասնակցելու սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, ինչու։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար։ Մենք առիթ ունեցել ենք այս տաղավարում խոսել ենք ընդդիմադիր դաշինքի ձևավորման անհրաժեշտության, դրա նպատակի մասին եւ բնականաբար անհրաժեշտություն կա նաեւ այս փուլում դաշինքը չձևավորվելու պարագայում նաև մեր քաղաքացիներին, մեր ընտրողներին տեղեկացնել դրա մասին, ասել պատճառների մասին և ինչի չէ նաև մեր տեսակետների մասին հետագա անելիքների ուղղությամբ։ Ինչ վերաբերվում է չձևավորվելու պատճառներին և մեր չմասնակցությանը, ի սկզբանե հարցը հենց այդպես էլ դրված է եղել, երբ որ ես առաջարկություն ստացել եմ որևէ կերպ մասնակցել ընտրություններին, ես միանշանակ նշել եմ, որ իմ մասնակցություն հնարավոր կլինի բացառապես դաշինքի ձևավորման պարագայում։ Դաշինքը չձևավորվեց բնականաբար և հենց մասնակցությունը չի լինի հենց այդ տրամաբանությամբ։ Շատ բարի, եւ անդառնանք արդեն այդ ընտրություններին չմասնակցելու հայտարարությունից հետո երկու հայտարարություններին, մասնավորապես վերջինին, որ կոչով եք հանդես եկել, ինչ եք ուզում ասել վանաձորցիներին, ինչ կարևոր կոչ կա։ Շատ հետաքրքիր մի իրավիճակ է ստեղծվել, ես կուզեմ դրա մասին խոսել։ Ուրեմն, եթե ուշադրություն եք դարձնում 2012 թվականին դեռևս տիմ ընտրությունների ժամանակ 5 քաղաքապետի թեկնածու էր մասնակցում և 51 ավականու անդամության թեկնածուն էր։ Ընտրություններից անմիջապես հետո և մինչ օրս այդ ընտրություններին մասնակցած ավականու թեկնածուններից և որևէ մեկը ակտիվ մասնակցություն չունեցավ քաղաքի հասարակական քաղաքական գործընթացներին, մասնավորապես հենց տիմ ոլորտի գործընթացներին։ Սա պետք է լիներ շատ լուրջ մի ազդանշան, որը օրենքը փոփոխելու ժամանակ պետք է հաշվի առնվեր։ Ինչի եմ դրա մասին խոսում, որովհետև փաստացի այսօրվա դրությամբ մեր Վանաձորի ավականու ընտրություններին մասնակցում է 321 ավականու թեկնածու։ Սա խոսում է հետևյալի մասին, որ ստիպված ակամա թե ակամա մարդիկ գնում են, մասնակցում են ընտրական գործընթացների, որը ըստ էությամբ հետաքրքրություն չի ներկայացնում տվյալ մարդկանց համար, այսինքն այն մարդիկ, ովքեր որ ներկայացված են այս կամ այն ցուցակներում, նրանք իրական հասարակական քաղաքական ակտիվը չեն ներկայացնում մեր քաղաքի։ Սա իմ կարծիքով շատ լուրջ օրենսդրական բաց է, որը լուրջ վերանայման անհրաժեշտություն ունի։ Դրա մասին բազմաթիվ լրատվամիջոցներ արդեն հասցրել են խոսել, անդրադառնալ, որ դրանց այդ ցուցակներում կան գործազուրկ մարդիկ մեծ թվով, մարդիկ, ովքեր որևէ կապ չունեն տեղական ինքնակառավարման ոլորտի հետ կամ առհասարակ քաղաքականության հետ, և բնականաբար արհեստական մի գործընթաց է տեղի ունենում։ Դրանից բացի շատ արհեստական պրոցեսներ կա նաև կուսակցությունների կողմից առաջարկվող ծրագրերի և նրանց տեսլականների վերաբերյալ։ Յուրաքանչյուր կուսակցություն բնականաբար նախընտրական շրջանում փորձում է ներկանալ մաքսիմալ առավելագույնս դրական կողմերով, ներկայացնել լավ ծրագրեր մեր քաղաքացիներին հանդես գալ իրենց առաջարկություններով, սակայն շատ լուրջ հարց է առաջ գալիս այս կուսակցություններից յուրաքանչյուրը ինչպես է պատկերացնում այդ ծրագրերի իրականացումը։ Մենք այստեղ ունենք լուրջ խնդիրներ, որովհետև մրցավազքը, որը տեղի է ունենում կուսակցությունների միջև, արհեստական մի գործընթացի է վերածվում և տպավորություն է, որ բոլորը լավ բան են անելու, բայց
թե ով եւ ինչպես է դա փորձելու իրականացնել, դրա մասին որևէ խոսք չկա։ Մասնավորապես մի քանի օրինակ ասեմ։ Երբ որ ես պատկերացնում եի, որ պետք է մասնակցեմ թիմ ընտրություններին, ես հստակ գիտեի անելիքներ, որը ոչ թե պահի ազդեցության տակ էինք որոշը, այլ տևական աշխատանքի արդյունքում, թիմ ոլորտում աշխատանքներ իրականացնելու արդյունքում մենք հայտնաբերել էինք այդ հարցերը, այդ խնդիրները վեր էինք անել եւ այդ ուղղությամբ նաեւ լուծումներն էինք ուսումնասիրել։ Օրինակ, ինձ հետաքրքիր է այս կուսակցություններից որևէ մեկը պատրաստվում է իշխանություն ձևավորելու դեպքում, ենթադրենք, գույքարկի հարկման բազան վերանայել։ Ինչի, որովհետև պարզ է, որ այս կամ այն լավ ծրագիրը իրականացնելու համար մենք լուրջ անհրաժեշտություն ենք ունենալու ֆինանսական միջոցների ներգրավման։ Իսկ այս բյուջեով մեզ փոփոխություններ իրականացնել, հրաշքներ գործել, բնականաբար դա իրատեսական չի։ Եվ այստեղ է հայտ գալի հավելյալ միջոցներ ներգրավելու հարցը։ Իսկ այդ հավելյալ միջոցները առաջի հերթին պետք է լինեն սեփական եկամուտների տեսքով։ Ես խորը համոզմունք ունենք, մենք մեր աշխատանքի արդյունքում մենք դա նկատել ենք, որ մենք ունենք գույքարկի բազայի վերանայման անհրաժեշտություն, որտեղից եւ նաեւ կգոյանան հավելյալ միջոցներ։ Այսինքն պետք է ծանրանա բնակիչների վրա նորից համայնքի ծախսերը։ Չէ, մենք իրար լավ չհասկացանք, ոչ թե բնակիչների վրա, երբ որ խոսքը գնում է գույքարկի հարկման բազան վերանայել, դա ենթադրում է, որ հարկման բազայում կարող են, այսինքն կարող են քաղաքում լինել շենքեր եւ շինություններ, որոնք կամ չեն ներգրավված հարկման բազայում, դուրս են մնացել, կամ եթե նրանք կան հարկման բազայում, իրական արժեքով չեն նրանք արտահայտված, այսինքն սա նոր հնարավորություններ է տալիս հարկային տեղական հարկերի մասին է, հողի հարկ եւ գույքարկ նոր միջոցներ ապահովելու։ Հաջորդը, որին ես կցանկանայի անդրադառնալ, դա ասենք մեր ավականու որոշումների վերանայումն է, քանի որ բազմաթիվ տարբեր որոշումների հետ կապված մեր գործունեության ընթացքում մենք առիթ ենք ունեցել, որ բարձրաձայնել ենք, որ այդ որոշումները չեն բխել համայնքի շահերից, կամ որոշումներ, որոնք համայնքի բյուջեն հավելյալ եկամուտներով համալրելու հնարավորություն են տալիս, բայց այդ որոշումը այս պայդրությամբ չկա, այսինքն կամ կա, ինքը չի համալրում համայնքի բյուջեն նախատեսված եկամուտներով։ Նմանատիպ որոշումներով, նմանատիպ գործողություններով պետք է ապահովել համայնքի բյուջեի համալրման գործընթացը, որը եւ բնականաբար կարտահայտվի հետագայում տարբեր ծրագրեր իրականացնելու գործում, քանի որ եթե չկա միջոց, չկա նաեւ գործողություն, ամբողջ խնդիրը այստեղ է։ Եվ բազմաթիվ այլ գործառույթներ, որը մենք բնականաբար ընտրություններից անմիջապես հետո, անկախ նրանից, թե որ քաղաքական ուժը կընտրվի, անձամբ ես, մեր թիմակիցները արդեն իսկ պատրաստում ենք փաստաթղթերի մի փաթեթ, գրություն, գրությունով կդիմենք եւ գործող արդեն իսկ քաղաքապետին եւ ավականու անդամներին, որ այս խնդիրներին ուշադրություն դարձնեն։ Հակառակ դեպքում, որ քաղաքական ուժն է լինի գործող իշխանությունը, իզորու չեն լինելու իրականացնել իրական փոփոխություններ, քանի որ համայնքի խնդիրները անհամեմատ ավելի մեծ են, ավելի շատ են, քան մեր համայնքային բյուջեում առկա միջոցները։ Եվ այս ուղղությամբ շատ լուրջ տևական աշխատանք է պետք իրականացնել։ Եվ փաստորեն դուք ի սկզբանե հայտարարել էիք մասնակցության մասին, եւ ուզեք թե չուզեք, կա որոշակի պատասխանատվություն վանաձորցու արչեվ անգամ չմասնակցելու դեպքում ընտրություններին։ Տեղական ինքնակառավարման մարմին, որպես այդպեսին չեք, բայց բավականին ակտիվ գործունեություն եք ծավալել դիմում, որոշակի ուսումնասիրություններ եւ նաեւ նախաձեռնություններով եք հանդես եկել, այս պարագայում ձեր այսպես որոշումը որն է, ինչ պետք է անեք քարոզարշավի ընթացքում, այդ քարոզարշավից հետո, ընտրություններից հետո, պարզ է, որ կաշխատեք, նորից կներկայացնեք հանրությանը խնդիրները, բացահայտումները, բայց այդ քարոզարշավի ընթացքում կա ինչ-որ ուժին միանալու ցանկություն, ինչ-որ կողմնորոշում նման, օրինակ։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, ասեմ, նման ցանկություն, նման որոշում չկա, շատ պարզ պատճառով։ Եթե խոսքը վերաբերվում է
կոնկրետ ինձ իմ դեպքում անդիմադիր ուժերի մասին է խոսքը, քանի որ ես այլ տարբերակ չեմ էլ տեսնում, որ ասենք գործող իշխանության ես որևէ կերպ կարող է աջակցել կամ սատարել, քանի որ տևական ժամանակ ես առիթ եմ ունեցել քննադատել եմ գործող իշխանության գործելավոճը, նրանց կատարածը կամ նրանց անգործությունը, բնականաբար այստեղ շատ տրամաբանական է, որ իմ որևէ նախաձեռնություն պետք է ուղղված լիներ այս կամ այն ընդդիմադիր ուժի ուղղությամբ, սակայն հաշվի առնելով այն հանգամանքը, որ մերժվեց բոլոր կուսակցությունների կողմից իրական հնարավորությունը Վանաձորում տեղական մակարդակում իշխանափոխություն իրականացնելը, ես ինձ անձնապես որևէ կուսակցության հետ այս գործընթացում կոնկրետ Վանաձորի ավականու ընտրություններում չեմ պատկերացնում, եւ կային նման առաջարկություններ, որ դա շինքը չձևավորվելու պարագայում մասնակցենք, ինչ որ մի կամ մի քանի կուսակցուներից եղել են նման առաջարկություններ, որ մասնակցենք նրանց ցուցակներով եւ մասնակցենք նաև ընտրարշավին եւ հետագայում նաև հանդես գանք ավականու կազմում, սակայն ինձ համար ավականու կազմում ներկայանալը, ավականու կազմում հայտնվելը ինքնանպատակ չէր, քանի որ ես լավ հասկանում եմ, որ ավականու կազմում լինելով փոքրամասնություն ըստ էության որևէ փոփոխություն չենք կարողանալու իրականացնենք։ Միակ հնարավորությունը ես տեսնում եմ կոնկրետ իշխանափոխություն իրականացնելու դեպքում, մյուս մնացած հնարավոր դեպքերում մենք ընդամենը մասնակցություն ենք ունենալու։ Ինչ վերաբերում է մասնակցությանը, մենք այդ մասնակցության մեկ այլ տարբերակի փորձը ունեցել ենք, մենք որպես քաղաքացիներ, ակտիվ քաղաքացիներ շատ ակտիվորեն մասնակցել ենք, իդեպ օրենքը մեզ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, սահմանադրությունը մեզ նման հնարավորություն տալիս է, ես նույն հավանականությամբ կարող եմ իմ առաջարկություններով որպես քաղաքացի հանդես գալ եւ ինչպես նախկինում արել ենք, սրանից հետո էլ շարունակելու ենք։ Ինչ վերաբերվում է այն հաշվետու եւ պատասխանատու վերաբերմունքը մեր քաղաքացիների նկատմամբ հաշվի առնելով մեր հորդորը, անձնապես իմ հորդորը, վերջին իմ հայտարարությամբ ես դրան անդրադարձել եմ, շատ փորձել եմ մանրամասն ներկայացնեմ այն ուղղությունները, որին պետք է ուշադրություն դարձնի մեր ընտրողը ընտրություն կատարելիս։ Ես ոչ թե ընտրողներին խորհուրդ եմ տալիս ընտրել այս կամ այն կուսակցությանը, այս կամ այն քաղաքական ուժին, այլ ընդհանրապես ես ներկայացնում եմ չափանիշներ, մոտեցումներ, չափողոշիչներ, որոնցով ճիշտ կլինի, որ առաջնորդվեն մեր ընտրողները ընտրություն կատարելիս։ Դրանք են, օրինակ, հաշվի առնել այն կուսակցությունների անցած ճանապարհը, ասենք ներկայիս դրությամբ 8 կուսակցություն մասնակցում է ընտրապայքարում, մեր ընտրողները պետք է փորձեն ուսումնասիրել, որոնք են այդ կուսակցությունները, ինչ ճանապարհ ունեն անցած, ինչ դիմագից, ինչ հետագից ունեն թողած, այսինքն կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում եւ մասնավորապես Վանաձոր քաղաքում ինչ ունեն արած կամ չարած։ Սա շատ կարևոր մի հանգամանք է, քանի որ քաղաքական կուսակցություններն են պատասխանատվություն կրողները լինելու։ Առաջինը, հաշվի առնեն այդ կուսակցությունների ցուցակներում ներգրաված անձանց, ովքեր են նրանց կենսագրությունը, նրանց փորձը, գիտելիքները, նրանց ազնվությունը, նրանց անկաշկանդ լինելը, քանի որ նրանց կաշկանդվածությունը կամ անկաշկանդ լինելը արտահայտվելու է հենց նրանց որոշումների մեջ։ Սրանք կարևոր հանգամանքներ են, նրանց անցած ուղին որպես մարդ, որպես քաղաքացի, որպես հասարակական կամ քաղաքական գործիչ կամ տնտեսվարող առհասարակ հաշվի առնեն որևէ կերպ նրանք ներգրաված եղել են, օրինակ կամ ներգրաված են կամ նախկինում ներգրաված եղել են որևէ կոռուպցիոն գործարքում կամ ինչ-որ անօրինական մի իրավիճակում, այս ամենը շատ կարևոր է ընտրություն կատարելիս։ Պետք է բացառել խնամի ծանոթ բարեկամ ճանապարհով ընտրություն կատարելը, փողով ընտրություն կատարելը, քանի որ այդ ճանապարհով ընտրությունների արդյունքում մենք կանգնում ենք մի չարիքի առջև, մենք ունենում ենք ոչ թե պրոֆեսիոնալ ավականի, ովքեր ներկայացնում են մեր շահերը, այլ մենք ունենում ենք
անձնավորված ինչ որ շահերով նեղ թիմային կամ նեղ ազգակցական կապերով պայմանավորված ավականի, որտեղ բնական է համայնքի շահերից բխող որոշումներ կայացնելու այդ տեսլականը արդեն իրատեսական չի դառնում։ Համանման հարցերի պետք է ուշադրություն դարձնեն մեր քաղաքացիները եւ բացառապես փորձեն առաջնորդվել, օրինակ ուսումնասիրել կուսակցությունների ծրագրերը եւ անդրադառնալ այդ ծրագրերից յուրաքանչյուրին հարցադրումներով։ Այ օրինակ այս կամ այն կուսակցությունը, երբ որ առաջարկում է, որ մենք իրականացնենք հետեւյալ բաները, նախկին տարիների ընթացքում տվյալ քաղաքական ուժը այդ ուղղությամբ որևէ բան արել է, թե չէ, եթե չի արել, ինչն է նրան խանգարել, եթե չի արել, ինչ երաշխիքներ ես ունեմ, որ վաղը ընտրվելու դեպքում կիրականացնի, եթե ընտրվեց, բայց մեծամասնություն չդարձավ, ինչ ճանապարներով է տեսնում այդ ծրագրերի լուծման հնարավորությունը։ Այսինքն բազմաթիվ հարցեր, որի արդյունքում մենք ունենանք շատ ավելի օբյեկտիվ ընտրություն։ Եվ մի շատ կարևոր բան նկատենք, որ այ ինչ որ մեկը մեծամասնություն կազմեց, մի կուսակցություն եւ ընտրվեց, շատ հաճախ նման դեպքերում մնացած կուսակցությունները այսպես ձեռքները լվանում են եւ մտածում են, որ ոչինչ պիտի չանեն, արդեն պատասխանատվությունը մեծամասնություն վերցրած քաղաքական ուժինն է։ Արդյոք դա այդպես է, արդյոք պիտի չկրեն մնացածը պատասխանատվություն քաղաքացիների արժեք։ Սարգիս ջան, պատասխանատվությունը դա մի բան է, որ յուրաքանչյուր մարդ ինքն իր մեջ պետք է կամ ունենա, կամ չունենա, կամ ունենում են, կամ չեն ունենում, անկախ նրանից դու իշխանություն ես թե ընդդիմություն, եթե դու պատասխանատու ես քո էությամբ, դու բոլոր իրավիճակներում պատասխանատու ես, եթե դու պատասխանատու չես եւ ընդդիմության կարգավիճակում եւ իշխանության կարգավիճակում դու կարող ես լինել անպատասխանատու։ Հենց սրա մասին է խոսքը, որպեսզի մենք ընտրենք պատասխանատու իշխանություններ, որպեսզի մենք ընտրենք պատասխանատու ընդդիմություն, այո, կրկնում եմ, պատասխանատու ընդդիմություն, քանի որ լավ իշխանություն ունենալու համար մենք պետք է ունենանք նաև լավ ընդդիմություն, աշխատող, կառուցողական, խնդիրներ վերհանող եւ այդ խնդիրների ես հենց դրա համար եմ այս չափորոշիչների, այս սկզբունքների մասին խոսում, որի արդյունքում ենթադրվում է, որ կձևավորենք այդպիսի ինդիմություն, այդպիսի իշխանություն, անկախ նրանից, թե դա որ քաղաքական ուժը կարտահայտի։ Հիմա, բայց շատ ավելի կարևոր բանի մասին եմ նաև ուզում խոսել, որ անկախ ընտրությունների արդյունքից իմ հորդորն է, իմ կոչն է մեր քաղաքացիներին, որ մենք չսահմանափակվենք հոկտեմբերի 2-ով եւ եվս 5 տարի մեր տներում չնստենք, սպասենք, որ ինչ-որ մեկը պետք է մեր համար հրաշքներ գործի։ Մենք պետք է հոկտեմբերի 3-ից սկսած, գիտակցելով մեր իրավունքները, գիտակցելով այդ կուսակցությունների, տիմ մարմինների պատասխանատվությունը մեր առջև, պետք է պահանջատեր լինենք նրանց նկատմամբ եւ ամենօրյա ռեժիմով փորձենք վերահսկողություն իրականացնել նրանց կողմից իրականացվող կամ չիրականացվող որևէ գործառույթի, այսինքն եւ նրանց գործողությունների եւ անգործության նկատմամբ, որ ոչ թե 5 տարի անցնի հետո մենք հիշենք, որ մեր փողոցները լավ վիճակում չեն, որ մեր շենքերի տանիքները եւ այլն, այսինքն ամենօրյա ռեժիմով անելու դեպքում մենք կունենանք ամենօրյա փոփոխություններ։ Իսկ եթե մենք ընտրությունը կատարելուց հետո կնստենք եւ սպասենք, որ ինչ որ մեկը մեր համար փոփոխություններ կիրականացնի, մենք դա այդ ինչ որ մեկին կապ չունի, նա ով է, ինչ որ կոմֆորտի վիճակում ենք թողնում, բնականաբար ենթադրվում է, որ անպատասխանատու լինելու դեպքում նա կարող է իր գործառույթները չիրականացնել։ Եվ քանի որ մեր եթերաժամանակը մոտենում է ավարտին, մի երկու հարցի շատ արագ պատասխանենք, այ հենց ընտրությունների ժամանակ հոկտեմբերի 2-ին ինչ եք անելու, այսօք հետևելու եք գործընթացներին, եւ այնտեղ ծեր այսպես կետերում նշեցիք նաեւ փողով ընտրություն չկատարելու մասին, նման վտանգ կամ ահազանգ կամ ինչ որ կա բան կա, թե պարզապես կանոններից մեկն է։ Գիտեք, հենց կոնկրետ փող բաժանելու մասին որևէ ահազանգ դեռևս չեմ լսել, սակայն ինչ որ լրատվության միջոցներով ինչ որ տեղեկատվություն կար, որ այս կամ այն գործարարը կամ այս կամ այն անհատը ինչ որ բարեգործություններ է անում եւ դա կապվում է ընտրական գործընթացների հետ, դա ինչքանով է օբյեկտիվ կամ դա ինչքանով է
շահարկման առարկա դառնում այս գործընթացում ես դեռևս դրա գնահատականը չեմ կարող ասել, քանի որ անձամբ ես դրան ծանոթ չեմ, ականատեսը չեմ եղել եւ չեմ ուսումնասիրել, բայց մի բան կա, որ մեր նախկին ընտրությունների փորձեմ ես ցույց հետևել, որ այդ մեթոդը, փողով ընտրություն կատարելու մեթոդը, ինքը կենսունակ է եղել, գոյություն ունեցել է եւ ես վտանգը տեսնում եմ ամեն դեպքում եւ որպեսզի չկորցնենք մեր զգոնությունը, մեր աչալրջությունը, մենք պարտավոր ենք դրա նկատմամբ եւս վերահսկողություն իրականացնել։ Ինչ վերաբերում է անելիքներին, կոնկրետ եւ ես եւ մեր կազմակերպության անդամները ներգրավված կլինեն դիտորդական առաքելության գործընթացում, մենք փորձելու ենք մաքսիմալ ամեն ինչ անել, որպեսզի մեր քաղաքացիների քվեները նպատակին ծառայեն եւ որևէ քվե չկեղծվի։ Սա այն նվազագույն բանը, որ մենք կփորձենք անենք կոնկրետ այս ընտրությունների ընթացքում։ Ինչ վերաբերում է թե որ կուսակցությանը ես ընտրություն կկատարեմ, անկեղծ ասած ես շատ բարդ ընտրության առջև եմ կանգնած, քանի որ այն սկզբունքները, այն չափորոշիչները, որը որ ես թվարկեցի, ես ներկայացրեցի, երբ որ ես փորձում եմ այդ չափորոշիչներով առաջնորդվել եւ այս կուսակցությունների մեջ, այս ներկայացված առաջարկների, այս ցուցակների մեջ փորձում եմ ընտրություն կատարել, իրականում ես դեռևս լուրջ ընտրության առաջ եմ կանգնած եւ չեմ բացառում, որ օրինակ հնարավոր է գնամ եւ բոլորին դեմ քվյարկեմ, ճիշտ է, օրենսդրությամբ նախատեսված չի քվյաթերթիկում այդ տողը գողություն չունի, բայց գոնե իմ քաղաքացիական պարտքը կկատարեմ, ես պարտադիր կգնամ, կմասնակցեմ ընտրություններին, որ իմ քվեն որևէ կերպ չկեղծվի եւ դեռևս չեմ որոշել, որ քաղաքական ուժին ես իմ ձայնը կտամ։ Շատ բարի, եւ վերջին հարցը էլի կարճ պատասխանեմ ակնկալում, փաստորեն անդիմադիր դաշինք չձևավորվեց, ես ուզում եմ հասկանալ, արդյոք դուք քաղաքական այն միավորն էիք, որը կարող էր ձևավորել այդ անդիմադիր դաշինքը, այո կամ ոչ, եւ եթե ոչ կամ եթե այո, եթե ինչ-որ մի քաղաքական ուժ նման, այսպես նախաձեռնությամբ հանդես գա, ձեր դիրքորոշումը որը կլինի։ Նախ ես ֆիզիկական անձ եմ, քաղաքական միավոր չեմ։ Այի նկատի ունեմ ձեր թիմը։ Հա, ինչ վերաբերվում է մի քաղաքական միավորին, այստեղ իրականը քաղաքական միավոր լինել չլինելը չի։ Այստեղ իրականը հենց այն գաղափարն է, որը ես հենց հիմա փաստացի տեսնում եմ այս գործընթացում։ Վերցրեք այդ 6 կուսակցությունից յուրաքանչյուրի համամասնական ցուցակը եւ փորձեք հասկանալ, ինչքանով է առարկայական իմ առաջարկությունը։ Եթե այդ ցուցակներից 2-3 հիմնական առանցքային դերակատարներին դու կարողանում ես մեկ ընդհանուր ցուցակում ներկայացնել, ինքը շատ ազդեցիկ, շատ խոսուն եւ մրցունակ ցուցակեր դառնում եւ բնականաբար ինքը հաղթելու աննկարագրելի հնարավորություններ էր ունենում։ Ինչ վերաբերում է իմ անձին, ես կարող էի նույնիսկ չլինել եւ դրա մասին ես չեմ թաքցրել, ես բաց հրապարակային ասել եմ, որ ես կարող եմ նույնիսկ չմասնակցել, ես պատրաստ եմ դուրս գամ քարոզարշավ իրականացնել մյուս կուսակցությունների համար նրանց միավորման դեպքում։ Սակայն պարտադիր նախապայմանը տեսնում էի միավորում, այսինքն այստեղ ոչ թե ես իմ անձնական խնդիրն էի լուծում, եթե ես խնդիր լուծելուց լինեի, Սարգսյանի մասին, ես այսօր պետք է ինչ որ մի ցուցակում գոնե հայտնված կլինեի։ Ինձ համար կարևոր էր, որ ընդդիմադիր դաշինք ձևավորվի եւ արդեն անձերը այդքան էական չէին, թե ով կլիներ առաջինը, երկրորդը, 10-րդը, դրանք արդեն տեխնիկական բնույթի հարցեր են, դրանք հարցեր են, որոնք միասնական լուծում պահանջող հարցեր են։ Կարևորը սկզբունքային մեր քաղաքացուն լայն հնարավորություն տալու։ Եվ այնուամենայնիվ ներողություն եմ խնդրում, գաղափարը կա, եթե հանկարծ կյանքի կոչվի ձեր դիրքորոշումը, որը արդեն իսկ ինքը իր հնարավորություն չունի կյանքի կոչվելու, քանի որ արդեն իսկ առաջադրված կուսակցություններ կան եւ կուսակցությունները լավ այս փուլում չեն կարող նման գործընթացի գնալ։ Իհարկե, օրենքը բնականաբար բացառում է ավելացնելու ինչ-որ բան։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզանից, ես հորդորում եմ մեր համակարգախացիներին մաքսիմալ առավելագույն լրջությամբ վերաբերվել այս ընտրություններին, քանի որ օկտեմբերի 2-ին վճռվելու է հետագա 5 տարիների Վանաձորի ապագան, Վանաձորի կյանքը մեր բոլորիս ապագան, եւ մենք այս ընտրություններին պետք է իրականում կատարենք մեր քաղաքի կատարենք քաղաքի ապագային ուղված առաջին դրական քայլը։
Այսինքն, սա շատ կարևոր նախապայման է, որից հետո մենք հետագա 5 տարիներին պետք է փորձենք մեր քաղաքացիների հետ միասին վերականգնենք, միասին կառուցենք, անկախ նրանից ով կլինի իշխանություն, անկախ նրանից ով կլինի ընդդիմություն, ով չի լինի ընդհանրապես ոչ իշխանություն, ոչ ընդդիմություն, դրանք բացարձակ էական չեն։ Շատ ուղիղ տեքստով եմ ասում, մեր քաղաքը անելանելի վիճակի է հասել, մեր քաղաքի խնդիրները հասել են չափազանց ծայրահեղ մակարդակի և էլ իմուքույի ժամանակը չէ, պետք է փորձել ամեն ինչ անել, ջանքեր ներդնել և այս իրավիճակից հանել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցը Մենու Աբրուտյանն է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։